Մի բան շատ-շատ եմ ուզում, քանի որ այսքան ժամանակ գնալով ասում եմ, համոզում եմ, որ Սոնան ա, Սոնան ա, Սոնան ա Ռուբենյան։ Ես կուզեմ, որպեսզի Պինգվինը անցնի եզրափակիչ եւ ինձ էլ թույլ տան Պինգվինի հետ երգել դուետ, որպեսզի վերջում ինքս այսպես գլխարկը հանեմ արամ ու զգամ այն ինչ որ դու ես զգում, կամ ասեմ, հա, ես քեզ ճանաչել եմ, որովհետեւ անհնար է ինձ խաբել, կամ վերջնականապես գլուխս կախեմ եւ հեռանամ Արամ ջան։ Եթե եզրափակչում հանկարծ Պինգվինի միջից դուրս գա ուրիշ մեկը, ինչի ես պատրաստ։ Ուրեմն հուշումների մեջ նա ասաց դպրոցում ամենահաճախ հնչեցրած արտահայտությունը վերելակի մեջ էի մնացել։ Երբ են այդ արտահայտությունը օգտագործում։ Երբ որ նա ուշանում է, Երբ որ ուշանում ես։ Մեկ։ Երկրորդը, նա ասաց սիրելի կերպարը՝ Ռոբինզոն Կրուզոյի ընկերուհին։ Ինչ էր ընկերուհու անունը։ Ուրբաթ, այսօր ուրբաթ է, պասե։ Սոնա Ռուբենյան։ Եվ երրորդ հուշումը, որ շատ արագ նկատեց նաև Էրիկը, նա ասաց. Կենդանական աշխարհում ում հետ եք համագործակցում։ Նա պատասխանեց. Ոզնու, Արամ։ Ոզնու։ Ես կարծում եմ Հա, դու ոզնին ես։ Մասին էր խոսքը։ Այնպես որ ինձ թվում է Սոնան Ռուբենյան, ես գնում եմ ռիսկի եւ ասում եմ, որ եթե եզրափակչում գլուխը հանենք եւ տակը չլինի Սոնա Ռուբենյան, Դու խուզում ես քո ոզնին։ Ես կարող եմ այդպես շշմած ուղիղ տեղումս կանգնել եւ դուք բերեք դույլով ամոթի ջուրը լցնել գլխիս վրա։ Պայմանավորվեցինք։ Շնորհակալ։ Եթերում, եթե եղավ, եթերում կկազմակերպենք։ Շնորհակալություն։ Վերջ, բայց ես վստահ եմ այս հուշումների վրա։ Ամենաշատ միավորները։ Եվ դա չոտ պինգվինն է։ Մի րոպե, մի խեղդվի։ Թեկուզ անցնեն շատ տարիներ, սիրում եմ քեզ, դու իմ արև, տաք հասնում ես արևի պես։